Գագիկ Մելիքյան։ Գագիկ Մելիքյան։ Ասում են հակասություններ են եղել, երբ որոշ հանրապետականներ դեմ են եղել, որ դուք լինեք գխմբախության ղեկավար։ Այսինքն միաձայն չի եղել։ Կան հակասություններ։ Ուզում եմ որ առաջին դասի ներկալնեք մեր ֆրակցիայի նիստին։ Դուք գայք նման հակասություններ չկան։ Եթե կան որևէ ուղիներ, դերավատություն, դերավատները կարող են դադարել եւ անմիջապես կփառատվի նրանց իրավունքը։ Պարոն Մելիքյան խոսակցությունային շրջանառվում, որ Գալուստ Սահակյան դա։ Պարոն Մելիքյանն է հարց։ Ոյ, ներեցին պարոն Բաղդասարյան, խոսակցությունային շրջանառվում, որ Գալուստ Սահակյանը ազգային ժողովի նախագահ դառնալով խմբակցում այնուհանդերձ ուզում է իր դիրքերը ամուր պահելով, հա, շարունակել աշխատանքը։ Դուք Գալուստ Սահակյանի դրած հիմքերն եք ամուր պահելու, դուք Գալուստ Սահակյանի աջ ձեռքն եք լինելու։ Գալուստ Սահակյանը երկու ձեռք ունի, իրեն բավարար է դիցի ձեռքստին։ Դրածից ձեռքեր պետք չեն, բայց յուրաքանչյուր խմբակցության նախագահ, երբ որ դեպքում է այլ աշխատանքի եւ այլ երազգային ժողովի նախագահ, բնականաբար պետք է մտածի խմբակցության ամբողջական եւ հզորության մասին։ Ուստի ունի որ ընդրյունը եթե կարծայի դա ինչ-որ մի չկա, որ ես կարող եմ պահպանել կամ ավելացնել խմբակցության դիրքերը։ Բաղդասարյան, միաձայն եմ ուշադրություն դնելու թե կային դեպքում դեմ։ Ոչ, քվեարկությունը միաձայն։ Էլ ովքեր են ցանկացել զբաղեցնել այդ պաշտոնը։ Չեմ կարծում, չգիտեմ, որևէ մեկին, ամենահետևից եղել է մեկ դեպք։ Իսկ ինչու են դες առաջացած, ինչ եք կարծում։ Դա արդեն պետք է հարցնեք խմբակցության անդամներին եւ քուսակցության ղեկավարությանը։ Ամենահետևից ես փորձեր չեմ կատարել, որպեսզի ես լինեմ։ Անակնկալ է, նաեւ առաջացած։ Բամբախտասյան, տարբեր թևեր կան ֆրակցիայում՝ երիտասարդների, տարեցների, գեներալների։ Դրանք զուտ խոսակցություններ են եւ շատ համախմբված է եղել խմբակցությունը եւ տարիներ շարունակ։ Բնականաբար ցանկացած նույնիսկ ընտանիքում 3-4 հոգուներ միշտ լինում են խոսակցություններ բանալիքը, բայց խմբակցության մեջ այդ ամենը չէ կարգավորվել է եւ հարկավոր է զուտ բանակցային փուլում։ Բնականաբար եթե չլինեն որևէ վեճեր, բանավեճեր, ես ցույց եմ որ արդյունավետ աշխատանք չի կարողանա։